Բարևձեզ, հարգելի դիտողներ, դուք դիտում եք մեկ թեմայի շուրջ հաղորդումը և ես եմ լրագրող Նարինե Կիրակոսյանը, թեման լինելու է Երևանից դուրս ապագա չկան։ Թվում է, թե մենք նորից ու նորից նույն սխալներն ենք անում, քաղաքով, Երևան քաղաքով անցնելիս, յուրաքանչյուրդ կարող եք նկատել, որ անընդհատ քաղաքը կառուցապատվում է, նոր շենքեր են գոյանում, անցնելիս ես ինձ հարց եմ տալիս, ում համար են այդքան մեծ շինարարություն ծավալել մեկ քաղաքում, դուք էլ եք երևի նույն հարցերը տալիս, մենք չունենք մի քանի տարվա համար ռազմավարություն, թե ինչից ենք սկսում, ուր են գնում, ինչու է ամեն ինչը կենտրոնանում Երևանում և ոչ մարզերում, հատկապես սահմանամերձ տարածքներում։ Ես ինքը շատ եմ ճանապարհորդում որպես լրագրող, տարբեր մարզերում, լինում եմ գյուղերում և ամենուրեք հավատացեք նույն իրավիճակն է։ Մարդիկ ապրում են բացի այն, որ քաղաքական ստրեսների մեջ են, նրանք նաև չունեն գյուղատնտեսական ապագայի, այսինքն ապագայում թե ինչ են զարգացնելու կամ պետական ինչ քաղաքականություն է վարվելու, որպիսի այսինչ ճյուղը զարգանան։ Այսինքն մենք նպաստում ենք ընդհանրապես փոքր և միջին բիզնեսի կործանմանը, իսկ ինչ լավ կլիներ, եթե Երևանում այդքան շինարարություն չլիներ և մշակել ռազմավարություն մշակվեր, որպիսի սահմանամերձ գյուղերում կամ մարզերում լոկալ փոքրիկ ինչ-որ տնտեսություններ ստեղծվեին։ Այսինքն հիմա այնքան պրիմիտիվ բաներ պետք է ասեմ, ես գնում եմ կամ դուք գնում եք ձեր հայրական կամ պապենական ինչ-որ մի գյուղ, այդ գյուղը մենակ ասֆալտով կարող են ցույց տալ, ող եկավ Նիկոլ Փաշինյանի կառավարությունը և ասֆալտ գցեց։ Գիտեք, եթե դուք Եվրոպայում ասեք, որ ամենամեծ ուրեմն արժանիքը դա կառավարության արժանիքը ճանապարհը ասֆալտապատելն է, նրանք ուղղակի ձեզ երևի թանձրամիտ կանվանեն կամ կմտածեն, իհարկե չեն բարձրաձայնի, ասեմ ինչու, որտեղ շատ տեղերում ուղղակի գրունտային ճանապարհը հերիք է և ճանապարհը այո պետք է լինի, բայց նայած որտեղ և ինչ ձև, առաջինը մթերման հարցը պետք է լուծվեր, չէ որ կարելի էր տարբեր ծրագրեր մտցնել, որոնք եղել են օրինակ 2000 թվականների շուրջ, 2000 թվականից առաջ և դրանից հետո, շնորհիվ այդ ծրագրերի, որոնք մեր կառավարությունն էր իրականացնում, իրականում մենք փրկեցինք խաղողագործությունը։ Հիմա, երբ որ զբոսաշրջիկ ենք բերում, հպարտանում ենք Արենի տրեխով, Արենի գինով և ընդհանրապես Հայաստանի գինեգործությամբ, գարեգործությամբ, գարեջրի գործությամբ և պատմությունն ենք հիշում, բայց մոռանում ենք, որ մեկ տարիներ շարունակ ունեցել ենք մեծ խնդիր խաղողի հետ կապված, խաղողը մեր տեղական տեսակները հիվանդություն էին ընկել, բայց շնորհիվ այդ ծրագրերի մասնագետներ եկան, հատկապես հենց խաղողագործներ և այլն, և փրկեցին այդ խաղողները տեղական սորտերը, հետագայում արդեն առանձնացվեցին տարբեր գինիների տեսակների համար։ Մյուս հատվածը, որ շատ բարձի թողի էր, ընդհանրապես չկար, դա այծաբուծություններ և այծի կաթից ստացված պրոդուկտներից, լավագույններից, դա պանիրն էր, հորած պանիր էի դեպ, և նույնիսկ բրենդ էր էին ստեղծում, մարդիկ աշխատում էին, թե ինչպես կարելի է դա հետագայում արտադրությունից հետո վաճառել, և վաճառել էքսպորտի համար, այսինքն արտահանվում էր այդ ամենը։ Դրանից բացի մենք կարողացանք հետաքրքիր ծրագրեր անել խոշոր անասունների հատվածում, այսինքն հաջողությունը հենց նրանում էր, որ խելացի անասնաբուծություն լինի, անասնապահություն լինի և այլ ոլորտներում։ Հիմա օրինակ կաթիլային ոռոգումը հենց այդ տարիներին ներդրվեց ցավոք սրտի, երբ որ ծրագիրը վերջացավ,
Եվ հետագայում ուրիշ կառավարություն եկավ, այդ ծրագրերը ականջի հետև գնացին, նույնիսկ օրինակ կաթիլային ոռոգման հետ կապված, այնտեղ որտեղ ներդրվեցին այդ կաթիլային ոռոգման համակարգերը, մի քանի տարի հետո, երբ որ մենք գնում ենք, այլևս չկային, պարզվում էր գյուղացիները դրանք վաճառել են։ Այսինքն ինչ է ստացվում։ Ստացվում է, որ մենք պետական մարտակարգով մարտավարություն չենք անում։ Մարտավարություն կոչեք, ռազմավարություն կոչեք, բայց եթե գյուղում, օրինակ, ունենայիք պաստերիզացման ինչ-որ ապարատ, դա գնվեր լիզինգով, ասենք մեկ ընտանիքի կողմից չլիներ, այլ 10 ընտանիքի, գիտեք, ես հեծանիվ չեմ հորինում, բացի կաթը մենք մոռացել ենք ընդհանրապես, որ կենդանուց կարելի է նաև բուրդ ստանալ, ես զարմացած էի, որ ոչխարաբուծության հետ կապված պատկերացնում եմ, բուրդը չեն հավաքում, ասում են նախ, մթերման տեղ չկա, տեսակ նորից մթերման խնդիրը, երկրորդը մենք չունենք հասարակ դոշակ, վերմակ, բրդի սարքելու մասսայական կամ ինչ-որ արտադրամասեր, որոշ չափով ինչ-որ մի տեղ լոկալ կառավարության որոշի շակի անդամներ անում են, բայց ո՞նց են դա անում, չի կարելի, հասկանում եք, սա այսպես էստեղան են լավ կլինի, այնտեղ չէ, եթե դու պետություն ես ղեկավարում, դու ընդհանուր պետք անես պետության համար, իսկ եթե լիներ մշակված մի քանի տարվա ռազմավարություն հատկապես գյուղատնտեսության առումով, Երևանից դուրս էլ կյանք կլիներ եւ ապագա, իսկ այսպես ստացվում է, որ Հայաստանի հիմնական բնակչությունը կենտրոնանում է մեկ քաղաքի շորջ, իսկ ուղղակի ասֆալտ փռելով դուք չեք զարգացնում, հատկապես այս պահով ասեմ, որ Եվ Արցախում էր ասֆալտ փրփում, ի դեպ ավելի լավ ճանապարհներ կար այնտեղ, քան ստե Հայաստանում, ես այն 75%-ի մասին եմ խոսում, որ միանձնյա որոշման և մեկ ստորագրության տրվեց թշնամուն, հիմա էլ Սյունիքում սարքում են շուրնուխի ճանապարհը, կեսը տալիս են թշնամուն, հլը մի բան էլ, մեր տարածքը, մեր պապենական հողերի մասին պատմությունը կերտում են ըստ թշնամու թելադրանքի, այլ ոչ մեր հայկական պատմիչների։ Լավ, թեման մեկ թեմա էր, որ Երևանից դուրս ապագա չկա, բայց ստացվեց մի քիչ լայն խոսեցինք, այդպես չի, բայց կա ապագա ձեր գյուղում, եթե դուք գյուղում եք ապրում, ի՞նչն է փոխվել ասֆալտից բացի, խնդրում եմ գրեք, առանց հայհոյանքների, առանց անձնական վիրավորանքների, մեկնաբանությունների մեջ, եւ բաժանորդագրվեք, եթե չեք բաժանորդագրվել, գրավիք տոկայր եք սխում սերիա դարում, Ռաֆայել, արի դու ասա այստեղ, ուրեմն էքստրեմալ հաղորդման շրջանում երեխաները բերեցին ինձ այս քարը, ով աստեղ, այս ամոնս, այսենց էքստրեմալ իրավիճակներում մենք ձայնագրում ենք մեր հաղորդումները, Թամարիկ ջան, մի րոպե, կոմը կանգնի, հեսա բան կանենք, մի հատ ասա ձեմները չհանեն, ավարտում եմ,